Ինչպես հայտնի է, ապրիլի 10-ին Երևանի Թբիլիսյան խճճուղում գտնվող երազայքում դժբախտ պատահարի հետևանքով քաղաքացի է մահացել ընկնելով մեծ բարձրությունից։ Մահացած քաղաքացին իրականում այգու զիպլայնի տնօրենն է եւ մահացել է ոչ թե որևէ անվտանգության խնդրի պատճառով, այլ տնակի վրայից 7 մետր բարձրությունից ընկել է հաճախորդի մեղքով։ Այս մասին լրագրողներին հայտնել է մահացածի քույրը։ Հայտնում են, որ եղբայրս այդ զիպլայնի տնօրենն էր ու մահացել է ոչ թե որևէ անվտանգության խնդրի պատճառով, այլ տնակի վրայից 7 մետր բարձրությունից ընկել է հաճախորդի մեղքով, նշել է վերջինս։ Հիշեցնենք, որ տղամարդը պատահարից հետո հոսպիտալացվել է Միքայլյանի անվան վիրաբուժական ինստիտուտ, որտեղ սակայն գիտակցության չգալով մահացել է։